Կան շարունակել հարցերին պատասխանել։ Համեցեք։ Եթե թույլ կտաք, ես հարց չեմ ուղղի, ես ընդամենը ձեր փոխարեն կպատասխանեմ տիկին Վարդանյանի երկու հարցին։ Իհարկե տիկին Վարդանյանը տրամաբանական դեդուկցիա ինչ-որ նոր ռեկորդներ է սահմանում, այսինքն ասում եմ մենք գրավոր լրիվ ուրիշ բան ենք ասել, այսինքն բանավոր այն, որ դուք 5 տարի, 5 տարի միջանցք եք բուժում, այդ ջրենք, որտեղ դուք գրավոր ուրիշ բանի մասին եք խոսում, եկե ասում եք մի դեպք, ասում է, հիշացրեք, մի դեպք, եւ մի ասաց, որը չի համընկնում ձեր բան թղթով փաստաթ ստորագրած փաստաթղթի մեջ։ Հենց դրա մասին է խոսքը, ներողություն։ Իրականում, տիկին Վարդանյան, դուք նույնիսկ այս արդեն ստորագրված օգոստոսից 8-ից հետո շարունակ ցիտում եք ինչ որ տարբեր պաշտոնյաների, հիմնականում ադրբեջանցի պաշտոնյաների, կրկնում եմ, այս փաստաթղթի ստորագրումից հետո։ Ու հիմա եկա ասում եք, իսկ ի՞նչն ա, որ այդտեղ չկա, որ մենք սխալ ենք ասել, ասում եմ 5 տարի դուք ասում եք միջանցք կա լինելու եւ ունենք այն, ինչ ունենք։ Եւ երկրորդը հարցին ի պատասխան, թե ինչու ենք մենք քառակուսի մետրերով ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, պարզ պատճառով, որովհետեւ դրա հետևությունը դա ինքնաբերաբար նշանակում է, որ այդ հայլային տրամաբանությամբ մենք ինքներս ճանաչում ենք մեր տարածքային ամբողջականությունը, ինչը պետք է արձանագրվել, որ նախորդի որևէ Հայաստանի Հանրապետության իշխանություն չի արել։ Կարող եմ արձագանքել։ Հարցեր, արձագանք։ Չէ, ես շնորհակալություն աջակցության համար, պարոն Աղաջանյան, թույլ կտաք, ես ամեն դեպքում բանա մի կտորով արձագանքեմ նաև տիկին Վարդյանին։ Տիկին Վարդյան, որ ասում եք, տենց մի բան ասեցիք, որ դուք ուրիշ տարածք եք սովորել դասագրքերով։ Հիմա խնդրում եմ, չգիտեմ, հիմա կանոնակարգով իրավունք կամ հնարավորություն ունենք նորից այդ ուղիղ ասեք թե չէ, բայց եթե ուզենաք արձագանքել այս իմ ասածին, վստահաբար ինչ որ ձև կգտնեք արձագանքելու։ Մի հատ կարաք ասեք, այնուամենայնիվ ինձ շատ հետաքրքրեց էլի, Հայաստանի Հանրապետության տարածք ուրիշ չէ, ասում եք, ավելի լավ որ ասում եք ուրիշ չէ, ասելով դուք ինչ նկատի ունեիք։ Սա շատ առանցքային է, որպեսզի ես 29800 քառակուսի կիլոմետր։ Դուք այդ նկատի ունեիք Հայաստանի Հանրապետության տարածք։ Ես դա նկատի ունեի։ Հրաշալի է ուղղակի, ողջունում եմ ձեզ եւ ձեր Ահա, տիկին Վարդան, մենակ խնդրում եմ նույնը կրկնեք մի քանի մեր խնդրում եմ նույնը կրկնեք մեր մի քանի հայրենակիցների համար, ովքեր մտածում են, որ դուք Հայաստան ասելով ուրիշ բան նկատի ունեք, ազգային ժողովին էլ կխնդրեի վիդեոյի այս կտորը ինձ նորից տալ, որ ես տեսնեմ ճիշտ լսեցի, ինչ որ լսեցի, թե չէ։ Շնորհակալ եմ, կարող ես ազատ Շնորհակալություն, լինել ես։ այո, նիստը ավարտվեց։